Իսկ արդեն այսօր մեկ հարկի տակ էին հավաքվել բազմաթիվ երիտասարդներ միասին տոնելու Սուրբ Սարգսի զորավարի տոնը։ Երիտասարդներին շնորհավորելու էր եկել նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը, եւս մեկ անգամ կարևորելով երիտասարդության դերն ու նշանակությունը մեր երկրի հասարակական քաղաքական կյանքում, Գագիկ Ծառուկյանը շնորհավորեց տոնի կապակցությամբ, մաղթելով, որ երիտասարդները եւ սիրո բարեխոսը միշտ պահապան լինի երիտասարդներին։ Մեր ապագան, մեր երիտասարդներն են, որ պետք է հնարավորություն տրվի, որ մատաղ սերունդին հնարավորություն տրվի կարողանան իրենց ցանկությունները, նպատակները իրականացնել, այնինչ որ տված Աստծու կողմից, որ պետք է կարողանան իրականացնել, որ դրա օգտակարությունը կնպաստի և երկրի զարգացմանը, և մեր ապագան փայլուն լինելու համար։ Ես բոլորիդ ուզում եմ շնորհավորել մեր երիտասարդներին այսօրվա կապակցությամբ, այսօրի կապակցությամբ, որը հիմնականում, որ դուք արդեն կյանքի երկրորդ քայլն եք անցնում, բոլորդ էլ երիտասարդ, որ ասենք ձեր նպատակներ, ցանկություններ, ու այդ սիրո զգացմունքի հետ կապված, որովհետև կյանքի ամենակարևոր հիմքը դա սերն է, ընտանիք կազմելն է, իր զույգին գտնելն է, իր իդեալին, որը ինքը պատկերացնում է։ Տղան պատկերացնում է, ոնց պետք է լինի աղջիկ, աղջիկը պատկերացնում է իր իդեալին, ոնց պետք է լինի։ Դա իհարկե հիմնականում գրքերում և կինոներում, որ ասենք թե միշտ պետք է ասենք թե իր ընտրյալը, որ դա հավիտենական լինի։ Աստված ձեզ պահապան լինի, ձեզ երջանկություն, հաջողություն, ես միշտ ձեր կողքին եմ, իմացեք, որ բոլոր հարցերով, ինչ որ խնդիր կա մեր երիտասարդության հետ, որտեվ իրոք մարդը պետք է սիրի գեղեցկությունը, մարդը պետք է սիրի երիտասարդությունը, որ մեր ապագան դուք եք, իսկ մենք այսօր սիրում ենք մեր երկրին, մեր ժողովրդին, և ամեն ինչ ուզում ենք, որ փայլուն լինի, որ ձեր դեմքին ժպիտ լինի, որ ձեր նպատակներն իրականանա։ Իսկ մի բան իմացեք, որ աննարին ոչինչ չկա, միայն ցանկություն, կամ աշխատանք, գործ, գնահատական, և ասենք թե գալիս է դրանից հետո, որ կարողանան գնահատվես, արդյունքից հետո գնահատականը, անպայման։ Դա ուզում է կոլեկտիվում լինի, ուզում է ընտանիքում լինի, ուզում է ինստիտուտում լինի, որտեղ ուզում է լինի։ Եթե կա այդ բոլորի գնահատական, ուրեմն ամեն ինչ լավ կլինի։ Նորից ես շնորհավորում եմ այսօրվա կապակցությամբ, ցանկանում եմ ձեզ երջանկություն, մեծ սեր, հաջողություններ, փայլուն ապագա։